շողակաթի կատարումը լսում են ու մտածում հաջորդ քայլի մասին։ Սևանը ագարակին ցուկ թվանգի է մատնել, արտաշատը չի հանձնվում, սպիտակը նոր հնդկական պաշտպանության է անցել, շախ ու մատ։ Մարբուի բակում մեկնարկել է շախմատի ամենամյա 4-րդ փառատոնը։ Ուղերի համար շատ օգտական է, համահիշողության։ Սպիտակցի վրեժը և ևս 400 մինչև 12 տարեկան փոքրիկ շախմատային հանճարներ Հայաստանի 35 քաղաքներում մրցել են իր հետ, հաղթող 40-ն էլ եկել մայրաքաղաքում հաղթելու, կոչումներ ու առաջին, երկրորդ, երրորդ տեղի համար գավաթներ ստանալու։ Գավաթները այնտեղ են կարող ենք տեսնել, և այս տարի հատուկ մրցանակ է լինելու Կարեն Ասատրյանի անվան մրցանակը, ում գաղափարով և ծնվել է այս ամենը։ Ուղիղ 16:45-ին առաջնության մեկնարկից 15 րոպե առաջ եկավ Հանրապետության նաև շախմատի ֆեդերացիայի նախագահը։ Իր ներկայությամբ քաջալերելուց ոմանց էլ գուցե հաղթելու ուղին հուշելուց հետո Հանրապետության նախագահը հետևեց մի քանի բլից պարտիաների և գրեթե աննկատ հեռացավ, չխանգարելով հաջորդ քայլի վրա մտածող փոքրիկ վունդերկինդներին։ Արտիկը Թագուհու գամբիտ է խաղարկում, քաջարանը Ֆիլիդորի պաշտպանություն։ Մեզ համար երազելի օրերն են, այն ինչ որ այսօր կատարվում է շախմատում։ Այսօր իրականում հայկական շախմատը շատ հզոր է, շատ մեծ աշխատանք է կատարում, և այսօր Հայաստանում կա այն մթնոլորտը, որով կարելի է դառնալ մեծ շախմատիստ։ Նարեկ Նիկողոսյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։